2021 թվականին սպասվող 370 միլիոն դրամ բնապահպանական սուբվենցիայի ծախսման ուղղությունների վերաբերյալ քննարկումներն այս տարի Ալավերդու համայնքապետարանն իրականացրել է օնլայն հարթակում, պայմանավորված կորոնավիրուսի համավարակով։ Տեղափոխեցինք օնլայն դերույթ, օնլայն դերույթը իմ անձնական կարծիքով չի արտահայտում իսկական այն վիճակը, ինչը որ անհրաժեշտ է։ Միայն հետևյալ, նույնիսկ տրամաբանության, որ բոլորը չէ, որ օգտվում են, բոլորը ինչի որ հասանելի է, բոլորը չեն կարողանում իրենց կարծիքը ճիշտ ձևակերպել, բայց համենայն դեպս, որ մեզ համար ամենակարևորն էր մեր ավական ու անդամների հետ բուրըն քննարկումներն էր, հնարավոր սահմանափակումներին համապատասխան իրականացրեցինք նաև հանրային լսումներ, համենայն դեպս, արդեն ունենք հաստատված ծրագիր 370 միլիոն դրամի։ Բնապահպանական ծրագրերից բնակչության համար առավել սպասվածը կլինի բազմաբնակարան շենքերի տանիքների նորոգման ծրագիրը, որի համար նախատեսվել է շուրջ 100 միլիոն դրամ։ Ի դեպ, այս ծրագիրն առավել մեծ թվով շահառուներ կներառի։ Ազգոշիֆերները, որոնք մարդկանց առողջության համար վնասակը փոխարինվի, ունենք առելի, այսպես ասած, հենապատերի և որը գիտեք մեր քաղաքի համար կարևոր է, գրեթե ամբողջությամբ մաշվել այդ հենապատերը։ Հենապատերի ունենք, որը էլի լուրջ է, տեսանելի աչքի համար, հաճելի է, ժողովրդի համար ասենք լավն է։ Ունենք մայթերի, սենց որոնք, որ իհարկե սրան գումարած նաև լրացուցիչ սնունդներ և այլ, ասենք այն առողջապահական մասը, որ մենք միշտ արել ենք։ Հիշեցնենք, որ բնապահպանական սուբվենցիաները համայնքները ստանում են ընկերությունների կողմից վճարվող բնապահպանական հարկի նպատակային օգտագործման մասին օրենքով սահմանված կարգով բնական միջավայրի պահպանման և բնակչության առողջության վերականգնման համար։ Ալավերդին և տարածաշրջանի համայնքները տարիներ շարունակ բնապահպանական սուբվենցիաներ ստացել են ACP ընկերության գործունեության արդյունքում։ Այս տարի համայնքը բնապահպանական սուբվենցիաներ չի ստացել, իսկ հաջորդ տարի այն կլինի գումարային առումով ամենախոշորը։